Հիմնականություն երբ խոսում ենք Արցախում տեղակայված ռուսական խաղապահ զորախմբի էֆեկտիվության մասին, բնական է, որ ամեն ինչ հերթի դեպքում է համատության մեջ, այս պայմանությամբ չկա համատելի այլ սուբյեկտ, որի հետ կապված կարելի է հասկանալ, թե այս դեպքում ինչպես գործեն այս համայն խմբերը, իսկ տվյալ իրավիճակում ինչպես են գործում ռուս խաղապահները։ Ի վերջո, խնդիրը հետևյալ ձևով է դրված, այսօր Արցախը ունի պաշտպանության բանակ, որը հետ պատերազմի ժամանակահատվածում որոշակի ռեֆորմերի է ենթարկվել, և բնականաբար Արցախում պաշտպանության բանակի գոյությունը գալիս է նաև դրասնելու ըստ ուղղությունների ռուս խաղապահ առաքելության հիմնական գործառույթը, ինչն է իրականացնելու Արցախի ու Արցախում ապրող մեր հայրենակիցների անվտանգությունը։ Իրականության մեջ բավականին ծանր է վիճակը, եթե անդրադառնանք ընդհանուր ռազմաքաղաքական իրավիճակի հարավային Կովկասում, մենք այստեղ գործում ենք մեր ադրբեջանական գործոնի հետ, դա հանդեսված թուրքական գործով, որը 44 օրյա պատերազմից հետո շատ ավելի մեծ մխրճվածություն է ապահովել հարավային Կովկասում, և այս իրավիճակում ցանկացած քննարկում, երբ որ խոսում է ռուսական հարաբերությունների մասին, երբ որ խոսում է Արցախում տեղակայված ռուս խաղապահների մասին, պետք է ընդունել այս միանգամայն ներքո։ Ի վերջո, նաև կա մեկ այլ կարևոր հանգամանք, այնինչ առաջարկում է այլընտրանք, Թուրքիան փորձում է ներկայանալ որպես այլընտրանք, այսինքն, երբ որ խոսում ենք արևմուտքի ներկայացվածության մասին, երբ որ խոսում ենք արևմուտքի դիրքորոշումների մասին, և առհասարակ, եթե հետևում ենք իրադարձությունների վերջին շրջանում Բրյուսել, Նիկոլ Փաշինյան Ալիև հանդիպում Եվրոպական ղեկավարի միջնորդության 19-րդ Ռուսաստանում Հայաստանի վարչապետ և Ռուսաստանի նախագահի ֆորմատով հրապարակված տեքստերը ակնհայտ դարձուց են տալիս այն հիմնական կոնֆլիկտը, որը Արևմուտք Ռուսաստան փոխհարաբերություններում արտահայտվում է Ուկրաինայում, և բնականաբար դա չէ կարող իր խորը արտացոլումը չունենա նաև իր տարածաշրջանում։ Նաև այն հանգամանքը, որ այսօր համանախագահության ֆորմատը կատված հար է արված, և Ռուսաստան այս իրավիճակում ստիպված է իր համանախագահային պատումների կարճի որպես նշանակել, սա ևս արդեն ցույց է տալիս այն խորը սուր ակասությունները, որը կա Արևմուտք Ռուսաստանի փոխհարաբերություններում։ Եվ գիտեք, բավականին տարօրինակ է այս գործընթացների համատեքստում տեսնել, թե տարբեր քաղաքական խմբեր, հասարակական խմբեր ինչպիսի հետևությամբ են խոսում ռուսական խաղապահների էֆեկտիվության կամ հնարավոր դուրս բերման մասին, որովհետև ուզենանք թե չուզենանք, անկախ տարբեր մարդկանց քաղաքական, անձնական կամ այլ ցանկություններից, այսօր ըստ էության ռուս խաղապահների այլընտրանք Արցախում ուղղակի գոյություն չունի։ Մեր խնդիրը պետք է դառնա առաջիկա ժամանակահատվածում աշխարհով այն հանգամանքը, որ հնդամյա ժամկետը նոյեմբերի փաստաթղթով սահմանված արդեն կարելի ասել կեսը անցել է, և մենք 2.5 տարի հետո ունենալու ենք բավականին ծանր շրջան կապված ռուսական մանդատի երկարացմանը, իսկ ադրբեջանական խորհրդարանը մինչև այս պահը դեռևս մանդատի հարցը խորհրդարանը չի հաստատել, հասկանալի է, որ մենք ունենք բավական մեծ պարտերի ժամանակահատված։ Այս տրամաբանության ներքո կա երկու կարևոր գործընթաց։ Դա ԹԵՈՒ Արցախի անվտանգային հնարավորությունների, պաշտպանական հնարավորությունների դիական ավելացում, և բնականաբար Արցախում ներկայացված ռուս խաղապահների հետ համագործակցության էֆեկտիվության կտրուկ բարձրացում։ Որպես կանոն, կա այսպիսի ընդունված բան, որ խաղապահները և ցանկացած խնդիր Արցախում պետք է խաղապահները լուծել։ Ես ուզում ասեմ, որ խաղապահների հենց գործառույթը մի փոքր այլ է, խաղապահների խնդիրը ճիշտ է ուղղակի արդյունահայտություն։ Սա ոչ թե ես ասում եմ նրա համար, որ ես այնպես պատկերացնում, այլ խաղապահ մանդատը դա ենթադրում։
Այսինքն որևէ բանակայում ես չեմ կարողակի ոչինչ չանել, հետո սպասել ասել, որ գիտեք ինչի ես իրավիճակում խաղալ, այսպես գործեց, երրորդ իրավիճակում ինչպես գործեց, չորրորդում ինչպես գործեց եւ այլն։ Եվ կա մի կարևոր նաեւ բանակում պետք է շատ լավ գիտակցենք, այն է, որ հատկապես այսպիսի նոր ժամանակահատվածներով, երբ որ ռուս խաղապահների գործունեությունը կամ առաքելությունը Արցախում գործում է Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակով եւ Ռուսաստանը ավանդային հիմնական ճակատով մխաշված է այդ ուղղությամբ, իսկ Ուկրաինայում հասկանալ է որևէ համար պատերազմը Ռուսաստանը Ուկրաինայի չէ, այդ սպառազինությունների մրցապասկը, մատակարարները, աջակցությունները, որոնք թվում է թե միայն Ռուսաստանի նվազ, բայց իրականում աշխարհում բոլոր երկրներն արդեն այսօր առաջին են։ Խաղապահների մանդատի հետ կապված ցանկացած հարց ունի որոշակի նաև բաղադրության բաղադրիչ։ Ես ինքս դեմ եմ, որ եթե նույնիսկ կան խնդիրներ խաղապահ առաքելության գործունեության կապված, դրանք պետք է ամբողջությամբ հրապարակայնացվեն, որտեղ իրականության մեջ կան որոշակի առանձնահատկություններ նոյեմբերից հետո, որոնք հրապարակված չեն, դրանք մի մասը ծառայողական կամ տարբեր բնույթի պետական, ռազմական նախագիծ են հանդիսանում և կամ որոշակի խնդիրներ, որոնք լուծվում են կամ ունակ են լուծվել այդպիսի ֆորմատով։ Ցանկացած պարագայում, երբ որ հատկապես խոսքը վերաբերում է անվտանգությանը, երբ որ վերաբերում է Արցախին, որտեղ ապրում են տարբեր երկրների, ինչպես դերակատարների շահերը, այնպես էլ հատուկ տարբեր ծառայությունների, տարբեր երկրների արտաքին հետախուզության շահերը եւ այլն, բնական է, որ Արցախի հետ կապված հարցերում պետք է լինեն չափազանց զգույշ։ Ես նաեւ մեկ կարևոր բան եմ ուզում քաղաքական մասով բարձրանալ, որ Հայաստանի ցանկացած իշխանության խնդիր այս փուլը պետք է դառնա Արցախում տեղակայված ռուսական խաղապահ մանդատի անժանգետ ամրագրումը, որովհետև քանի հարցը կարգավորված չէ, ժանգետային ամրագրումները Արցախում ապրողների այլեկիստերի համար ներում խնդիր։ Շատ ավելի պարզ ասեմ, քանի հարցը կարգավորված չէ, պետք է ամրագրվի ռուս խաղապահների տեղակայումը Արցախում, որովհետև նոյեմբերի ազատտղտով մենք անընդհատ հնգամիակում ենք որոնանալ խնդիրներ։ Արդեն նշեցի, որ երկու տարի հետո, երեք տարի հետո արդեն մոտենում են ժամանակահատվածը, երբ որ կողմերից մեկը հնարավորություն է ստանալու իր երկրորդում ներկայացնել դարձյոք ցանկանում, որպեսզի ռուսական խաղապահ ուժերը մնան Արցախի թե ոչ։ Հարցում եմ այստեղ ներկա որ մասնակիցները գիտակցում են, թե ինչ կլինի այն փուլում, եթե ռուս խաղապահները ոչ դուրս գան Արցախից, այսինքն ֆիզիկական գոյության հարց է ստեղծվելու Արցախում, հատկապես այն պարագայում, երբ այսօր Հայաստանում գործում են այս իշխանությունները, որոնք Արցախի անվտանգության ապահովման ուղղությամբ որևէ դուրս չան չեն գործադրում, քանի գործում այն իշխանությունը, որը Հայաստանում անվտանգության իրավիճակին համարժեք համակարգ չի ստեղծել և որևէ երաշխավորություն չի ապահովել Արցախի համար, այս փուլում բնական է, որ նմանատիպ հարցերը խաղապահ մանդատի հետ կապված պետք է սահմանել անժամկետ, քանի Արցախի հարցը հայկական մոտեցումների առաջադրված գրունտների համահունչ կամ այդ շրջանակներում դեռևս ամբողջական կարգավորում չի ստացել, բնական է, որ դուք ադրբեջանական սպառնալիքը անընդհատ լինելու է օդում բախված։ Դեռևս այս պահին սահմանված համաշխարհային